Այս պայդրությամբ որպես տուժանքի միջոց որոշված այդ վեց ժամով դադարեցումը գործունեության, ես նշեմ նաև, որտեղ իմ թվերում չնշեցի, մենք մեր մոտ այս մոտեցումը այն չի, որ անպայման դու կանվի այդ կազմակերպությունը, այլ մեզ համար խիստ կարևոր է, որպեսզի պահպանվեն այդ ուղեցույցով նշված կանոնները, մասնավորապես մեզ համար շատ կարևոր է, որ աշխատողներին, ասենք օրինակ այն տնտեսավորող սուբյեկտների մոտ, որտեղ աշխատողները անմիջական շփում ունեն հաճախորդների հետ և պետք է ապահովված լինեն դիմակներով, ինչպես նաև կարևոր է, որպեսզի աշխատողների համար օրեկան երկու անգամ ջերմաչափում իրականացվի, մեկը առավոտյան, մեկը ըստ կախված հերթափոխի, եթե հերթափոխները երեկոյան, ապա հերթափոխի սկզբում և մեկ անգամ հերթափոխի ընթացքում, սա այն տարա հիգենիկ կանոնները, այսինքն այդտեղ անպայման պետք է ունենան ծորակներ, մշտական ջրով լվացվելու, հանդերձարաններ, հիմնական այդ առաջի երեքի խախտումների դեպքում միանգամից նշվում է առաջարկ է ներկայացվում պարետատուն, որպեսզի այդ կազմակերպությունները դադարեցնեն գործունեությունը և կարգի բերեն այդ կանոններով սահմանված գետերը։